Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ինչպես տեսակ, Հայաստանի Հանրապետության ոչ բարով վարչապետ հրեշ այդ մարդը պաշտոնապես խոստովանեց այն, հայտարարեց այն, ինչի մասին արդեն 2 տարի ասում էինք, որ մասնավորապես Արցախից բացի հանձնելու է Հայաստանի Հանրապետության մի շարք բնակավայրեր եւ փաստորեն նոր խնդիրներ է ստեղծելու, վտանգներ է ստեղծելու մեր հայրենիքի, մեր Հայաստանի Հանրապետության գոյության համար։ Իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, ձեզանից շատերը գիտեմ, որ ինձ անիծել են, հայհոյել են, Տիգրանաշենցիների մեջ շատ-շատ են եղել մարդիկ, ովքեր ասել են, որ այս ինչ բայղոշություն է անում, Երփինում, Չիվայում, Ռինդում, ընդհանրապես Վայքի ու Եղեգնաձորի տարածաշրջաններում ապրող շատ-շատ մարդիկ մտածել են, որ երբես խոսում եմ Տիգրանաշենի հանձնման Նիկոլի պայմանավորվածության մասին, ես վատն եմ ցանկանում, բազմաթիվ նման խոսակցություններ եմ լսել։ Տավուշի մարզի մեր շատ հայրենակիցներին, երբ որ ասում էի, որ վտանգ է սպառնում Իջևանից դեպի Նոյեմբերյան ճանապարհահատվածի, Իջևանից դեպի Բերդ Շամշատինի շրջան ճանապարհահատվածի համար, այնուամենայնիվ մարդիկ գերադասում էին չիմանալ, որ հանկարծ չտխրեն, որ չիմանանք, որ չնեղվենք եւ այլն եւ այլն։ Սիրելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանը կոնկրետ հայտարարեց մայիսի 22-ին, որ հանձնում է երբեմնի սովետական անկլավները, որոնք կազմում են Հայաստանի Հանրապետության Տավուշի եւ Արարատի մարզերից որոշ հատվածներ։ Ես հիմա առաջարկում եմ, որպեսզի դուք լավ պատկերացնեք, թե դա ինչ է նշանակում՝ թվերով, քարտեզներով, ավելի մանրամասն, որ տեսողական հստակ պատկերացնեք, թե ինչ է ձեզ սպառնում ոչ միայն Տավուշում ու Արարատում բնակվողներին, այլև Վայոց ձորում, Սյունիքում, Գեղարքունիքում, Արմավիրում, Հայաստանի Հանրապետության Լոռիում, հատկապես լոռեցիները լրջագույն անվտանգային խնդիրների առաջ են կանգնելու, եթե Նիկոլը հասցնի այս սատանայական ծրագիրը իրականացնել։ Հիմա եկեք գնանք քարտեզ եւ մանրամասն պատմեմ։ Այսպիսով, հիմա ինչպես դուք տեսնում եք, սա Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության իրական վիճակն է 2020 թվականի պատերազմից հետո։ Այս կապույտով նշված հատվածները ես հատուկ առանձնացրել եմ եւ հատուկ նշել եմ, հաշվի առնելով այն վտանգները եւ այն ամենը, ինչի մասին Նիկոլ Փաշինյանը խոստովանեց մայիսի 22-ի այդ իր մամուլի ասուլիսի ժամանակ։ Սկսենք թերևս Տավուշի մարզից։ Սիրելի հայրենակիցներ, սա կոնկրետ Տավուշի մարզի այսպես կոչված ադրբեջանական անկլավներն են, որոնց մասին իր խոստովանությունն արեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սկսենք այստեղից։ Սա հայտնի, ինչպես ասում են, Սոֆուլու եւ Բարխուդարլու գյուղերի հատվածն է։ Ահա, տեսնում եք, ահա, մեկը սա է, մյուսը սա է։ Ինչու եմ այսպես նշել։ Եթե տեսնում եք, սա, ահա այս անկլավային հատվածը, ընդհանրապես սովետական տարիներին ոչ միայն այս երկու բնակավայրն են, բնակատեղիներն են եղել Ադրբեջանը պատկան, այլև դրանց հարակից բավական հսկա տարածություններ։ Սա միջպետական ճանապարհ է, եւ որը Իջևանից, ահա տեսնում եք, Իջևանից կապում է Բերդի Շամշատինի տարածաշրջանի հետ։ Այս ճանապարհի երկարությունը մոտավորապես ժամ 20 րոպեի հեռավորություն է, 63 կիլոմետր։ Հիմա հանձնելով այս հատվածը Ադրբեջանին, այստեղ ադրբեջանցիները միանշանակ տեղակայելու են զինված ուժեր, որով հետև այստեղ որպես այդպիսին չկան բնակավայրեր։ Այստեղ ընդամենը մի քանի ավերակներ են եւ իրենց տները ադրբեջանցիները ժամանակին 90-ականներին քանդել եւ իրենց հետ ուղակի տարել են, ինչ որ կարողացել են։ Ի տարբերություն մեր հայերի, որոնց ոչ մի ադրբեջանցի թույլ չի տվել, որ իր ունեցվածքը կարողանա հանել Բաքվից, Սումգայիթից եւ այլ տեղերից։ Հետևաբար,
Եթե այս ճանապարհի վրա նստելու են ադրբեջանական զինված ուժեր, նշանակում է այս ճանապարհը դադարելու է գործել։ Ճիշտ նույնքերպ, ինչպես եղավ Գորիս Կապան ավտոճանապարհի դեպքում։ Ահա այստեղ։ Գորիս Կապան այս կարճ հատվածը, որ մարդիկ ընդամենը 30-40 րոպեում էին հասնում, հիմա հնարավոր չէ, որովհետև ահա այս հատվածը հանձնվեց Նիկոլի Սիրած Էյվազլի հատվածը, եւ ինչպես Որոտան գյուղը, այնպես էլ Շուռնուխը ընկան ադրբեջանական բառացիորեն ընկան ադրբեջանական վերա այս շրջափակման մեջ։ Հիմա վերադառնանք մեր Տավուշ։ Փաստացի, սիրելի հայրենակիցներ, այս ճանապարհը փակվում է եւ ուղակի հնարավոր չի լինում այստեղով հասնել Բերդի տարածաշրջան, եւ մարդիկ ստիպված են լինելու օգտվել Իջևանից Իծաքարով դեպի Բերդ գնացող ճանապարից, որը թեև ի դեպ ասեմ հիմա բավական արագ տեմպերով սարքվում է, ինչը նշանակում է, որ այնուամենայնիվ նաեւ պայմանավորվածություն գուցե կա, որ պետք է այս ճանապարհահատվածը, այս հատվածը կառուցեն, սա էլ լեռների միջով է անցնում։ Բայց նույնիսկ եթե սարքեն եւ այս ճանապարհը անցնի, Բերդի տարածաշրջանի, ասենք Այգեհովիտ հասնելու համար, որ մարդը կարող էր Իջևանից մինչև Այգեհովիտ օրինակ հասնել 20-25 րոպեում կամ ավելի շուտ, հիմա պատկերացնում եք ինչքան ճանապարհ, այսպես նայեք, այսպես պիտի գնա Շամշադին Բերդ, հետո բարձրանա մինչև, դուք ուղղակի պատկերացրեք, թե ինչպիսի ճանապարհահատված է անցնելու 3 ժամից ավել։ Սա այս հատվածի առումով, եւ ինչու եմ այս սլակները դրել, ադրբեջանական զինված ուժերի թիրախի տակ են ընկնելու Կայան գյուղը, Այգեհովիտը, Վազաշենը, Ազատամուտը, որով դիտավանը, ընդհանրապես այս ամբողջ հատվածը ուղիղ գծով ընկնելու է թշնամու պոտենցիալ հրետակոծության դիտարկումների տակ։ Դրանից բացի դիտարկվելու է նոեմբերյան տանող ճանապարհը, որովհետև այստեղ դնելով իր ռազմական կայանները, ադրբեջանը դիտարկման եւ վերահսկողության տակ է վերցնելու այս միջպետական դեպի նոեմբերյան եւ դեպի Վրաստանի սահման տանող ճանապարհը։ Այսինքն կարող ենք փաստել, որ այս Սոֆուլու բարխուդարլու հատվածը հանձնելով ադրբեջանին, Նիկոլ Փաշինյանը ամբողջությամբ հարվածի տակ է դնում Այգեհովիտ, Վազաշեն, Պարավակար, Վարագավան, Ծաղկավան, Չինչին, Տավուշ, Ներքին Կարմիր Աղբյուր, Այգեպար, այս ամբողջ հատվածի գործունեությունը եւ կենսունակությունը։ Անցնենք մյուս հատվածին։ Այստեղ կա սովետական տարիներից մնացած այսպես կոչված Վերին Ոսկեպարի անկլավը, կամ ինչպես ադրբեջանցիներն են ասում, ասկիպարը։ Այստեղ որպես այդպիսին բնակավայր չկա, կա հայկական ոսկեպար, բայց եթե վերադառնանք սովետական քարտեզներին, ապա այն ժամանակ այնպես են եղել սահմանները այս կապույտով նշած, այս որ կապտավոն գույնով, այստեղ ադրբեջանցիները մի քանի տեղ շեշտում եմ դուրս են եկել միջպետական ճանապարհի վրա եւ վերահսկողություն ունեցել։ Դա իր հետ բերում է, հատ-հատ գնանք, Կիրանց գյուղն է սա։ Կիրանցը մեր պատմական հրաշալի բնակավայրերից մեկն է Տավուշը։ Կիրանցի կեսը, ինչպես Շուռնուխի դեպքում, ընկնելու է ադրբեջանի վերահսկողության տակ, եւ Կիրանցի բնակիչների մի մասը ստիպված է լինելու իր տները լքել եւ, չգիտեմ, ինչպես Շուռնուխի դեպքում, ուղակի գնալ եւ սկսել ուրիշտեղ տուն կառուցել։ Ավելին, բացի տներից, նաև ահա այս ճանապարհահատվածը, սա գիտեք որ հատվածն է, որ գնում պատտվում ես մի քիչ, այս նաև կա գազի լիցքավորման փոքրիկ կայան եւ այլն բենզալցակայան կամ, սա այդ հատվածն է, այստեղ ամբողջությամբ ընկնում է ադրբեջանական զորքի հսկողության տակ, Նիկոլը Կիրանցի կեսը հանձնելու է ադրբեջանին, այսինքն այս հատվածը լինելու է այսինքն այս, որպեսի կարողանաս օրինակ Իջևանից հասնել Կիրանց,
Պիտի Ադրբեջանի ենթակայության տակ գտնվող ճանապարհով անցնես կամ թույլտվություն ստանաս կամ ինչ որ մի կերպ շրջանցես։ Բայց Աճարկուտ, Աճարկուտ գյուղը, որի բնակիչներին այդպես նկատողություն էր անում հրեշի տիկին Աննա Հակոբյանն, ասում էր դուք փախել եք պատերազմից եւ այլն, Աճարկուտը դառնալու է բոլոր կողմերից շրջափակված, ինչպես օրինակ Սյունիքի մարզի Որոտան գյուղը, եւ աճարկուտցիները, որպեսզի Իջևանից հասնեն, հարյուրավոր կիլոմետրեր պիտի կտրեն։ Աճարկուտը շատ արագ դատարկվելու է։ Մյուս հատվածը Կիրանցից դեպի Ոսկեպար տանող հատվածն է, էլի Ադրբեջանի կողմից վերահսկողության տակ է հայտնվելու եւ փակվելու է, բառացիորեն փակվելու է։ Բայց դրանից բացի, սիրելի հայրենակիցներ, ադրբեջանական զինված խմբավորումների կողմից դիտարկման տակ է հայտնվելու եւ բնականաբար կրակոցների տակ է հայտնվելու, առանց այդել տարբեր կերպ, տարբեր ժամանակներում անընդհատ թիրախի տակ հայտնված Բերքաբեր գյուղը, Ծաղկավանը, Սարի գյուղը, այսինքն այս բարձր դիրքերից իրենք միանշանակ, դառը փորձն է դա ցույց տալիս, նաեւ Աճարկուտը։ Դրանից բացի, այս հատվածից, ինչպես Ոսկեպարն է ընկնելու թշնամու երկու կողմից դիտարկումների եւ բնականաբար հարձակումների տակ, այնպես էլ Բաղանիսը, Բաղանիսը ինքը իրենով դառնալու է նորից անկլավային կամ չգիտեմ ինչպիսի հատված, որովհետեւ որևէ ուղիղ կապ արտաքին աշխարհի հետ չի ունենալու ոչ Բաղանիսը, ոչ Ոսկեվանը, առավել եւս Կոթին, Բարեկամավանը, Ջուջևանը, Նոյեմբերյանը։ Ի վերջո հաշվի առեք, որ ահա այս ճանապարհը, որը կապում է հիմա Բագրատաշենով, տանում է դեպի Վրաստանի սահման, չի գործելու, փաստացի չի գործելու։ Ինչպես չի գործում Գորիս Կապան հարմար ավտոճանապարհը, որը տանում կապում է Իրանի սահմանի հետ։ Նույն ճակատագիրն է սպասում Տավուշի մարզուն, ինչ եղավ Սյունիքի մարզի պարագայում։ Բայց միայն Տավուշի մարզը չի, սիրելի հայրենակիցներ, հիմա եկեք խոսենք Լոռու մարզի մասին։ Ուրեմն այս հատվածը, որը Նիկոլ Փաշինյանը խոստացել է հանձնել Ադրբեջանին, Տավուշի մարզի, բավական բարձրադիր հատված է, եւ այստեղից Ադրբեջանի զորքի համար շատ հանգիստ կարող են դիտարկման տակ հայտնվել Լոռու մարզի բազմաթիվ բնակավայրեր, այդ թվում Թեղուտը։ Եվ իրենց այստեղից իրենք, քանի որ բարձրադիր հատված են, Լոռու այս ամբողջ տարածաշրջանը, թեպետ այստեղ կան ձորեր, սարեր եւ այլն, բայց ահա այս հատվածը Ադրբեջանին հնարավորություն է տալիս, որպեսզի Լոռու մարզի արևելյան հատվածը դիտարկման տակ վերցնեն։ Սա Տավուշի մարզի մասին, համենայն դեպս հաշվի առնենք, որ Նոյեմբերյանը, Բերթավանը, Դովեղը, Կողբը, այս ամբողջ տարածաշրջանը, զորականը սկսելու է հայաթափվել եւ դառնալու են մեռնող բնակավայրեր Բարեկամավանը, որովհետեւ արտաքին աշխարհի հետ կապը այս ճանապարհով կտրվելու է։ Միակ հնարավոր ճանապարհ կարող է լինել Աղթալայի մոտով, Ալավերդիով անցնող ճանապարհը, բայց սա զգալիորեն, էականորեն երկարացնելու է եւ ամբողջ ծանրաբեռնվածությունը ընկնելու է այս ճանապարհի վրա։ Սա Տավուշի մարզից։ Նիկոլ Փաշինյանը խոստանում է, ասում է, որ դրա փոխարեն Ադրբեջանը մեզ կհանձնի Արծվաշենը կամ ադրբեջանցների ասած Բաշքենդը։ Ասենք թե հանձնեց, համարենք լավագույն տարբերակը, հանձնեց։ Բայց դու գիտեք, թե սա ինչ է, ընդհանրապես ինչ է իրենից ներկայացնում։ Ոչ մի կարևորագույն նշանակություն չունի։ Հայաստանի Հանրապետությունից հեռու է ուղիղ գծով 6 կիլոմետր, ահա, տեսնում եք, 6 կիլոմետր, 621 կիլոմետր։ Է հետո դու էստեղից ինչպես էսել ուղիղ գծով, ճանապարհով շատ ավելի երկար, 18-19 կիլոմետր, դու ինչ է սա քեզ տալու, եթե անգամ Ադրբեջանը սա հանձնի քեզ, փոխարենը ստանա Տավուշի մարզի նշածս էս բոլոր տարածքները։ Դու կորցնելու ես քո բնականոն կապը Շամշադինի տարածաշրջանի հետ, Նոյեմբերյանի տարածաշրջանի հետ, կորցնելու ես կենսունակությունը էս գյուղերի։ Եվ հետո
Սա ոչինչ չի տալիս, ճիշտ է, այսպես մեծ ճանապարհի վրա է, բայց Ադրբեջանը ունի այլ ճանապարհներ, որոնք անվտանգ են, եւ այս բնակավայրերից որևէ մեկը չի տուժելու նրանից, որ դու այստեղ վերահսկողություն ունենաս։ Բայց, սիրելի հայրենակիցներ, եթե Հայաստանը ունենար մի քիչ բարոյական եւ ազգային իշխանություն, օրինակի համար հարց կբարձրացներ, որ ահա այս հատվածը, այս կապույտով նշած հատվածը, սա սովետական քարտեզներով Հայաստանի Հանրապետությանն է պատկանում, օդունդաղի կամ փայտասարի բարձունքը, ջողազի ջրամբարը ամբողջությամբ, եւ ահա այստեղ, եթե այս բարձունքը մեր հսկողության տակ լինի, այս ճանապարհը մեր հսկողության տակ լինի, օրինակ ադրբեջանական մեզեն բնակավայրը արդեն կդառնա շրջափակված, Ադրբեջանի Ղազախի տարածաշրջանը այս բարձունքից մեր կողմից դիտարկման տակ կլինի։ Բայց հավատացեք, նույնիսկ այս դեպքում, երբ այս 1200 հեկտար տարածքը լինի մեր հսկողության տակ, ելի այն նշանակությունը չի ունենա, ինչը որ ունեն այս հատվածները Հայաստանի համար եւ կարող են ունենալ Ադրբեջանի համար, եթե հանկարծ տիրանա։ Եկեք գնանք ավելի ներքև։ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ Տիգրանաշենը հանձնելու է Ադրբեջանին։ Այդ մասին ես բազմիցս ասել եմ, որ այս մարդիկ դեռևս 2019 թվականի հուլիս ամսին ասֆալտապատման աշխատանքներ են արել Երասխից մինչև Պարույս Սևակ, մինչև ահա այս հատվածը, այսինքն այն հատվածը, որը սովետական քարտեզներով եղել է Հայաստանի Հանրապետության կազմում, եւ ոչինչ չեն արել Տիգրանաշեն գյուղին հարակից ավտոմայրուղու այն հատվածում, որը սովետական քարտեզներով եղել է Ադրբեջանի կազմում։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, 2020 թվականի օգոստոսին այս հատվածից մինչև Զանգակատուն նորից վերանորոգվել է ճանապարհը, բայց որևէ աշխատանք չի արվել այս հատվածում, եւ արդեն 2019-20 մինչեւ 20 թվականի օգոստոս ամիսը արդեն պարզ է, որ սրանք Տիգրանաշենը պատրաստվում են հանձնել։ Ու այս պայմաններում Տիգրանաշենում ապրող մեր շատ հայրենակիցներ կուրորեն հավատացին Նիկոլ Փաշինյանի ստերին եւ գնացին նրա հետևից։ Բայց կրկնում եմ, ամեն սխալ հնարավոր է շտկել։ Ինչ կլինի, եթե Տիգրանաշենը հանձնելի։ Սկսենք ահա այս հատվածից։ Պարզ է, որ այստեղ ճանապարհը փակվելու է, որովհետև էլի ճանապարհի միջպետական դեպի Մեղրի, դեպի Գորի, Սիսիան, Վայք, Եղեգնաձոր, դեպի Կապան, դեպի Իրան, դեպի Արցախ գնացող ճանապարհի գլխավոր ճանապարհն են տալու Ադրբեջանին։ Բայց ինչ կլինի դրանից բացի։ Տեսեք, ամբողջությամբ աշխարհից կտրված է դառնալու Պարույս Սևակ գյուղը։ Դրանից բացի ադրբեջանական զորքի թիրախի տակ է հայտնվելու Պարույս Սևակը։ Աշխարից կտրված գյուղում, որը ճանապարից արդեն զրկվում է, շատ արագ հայաթափում է սպառնում։ Նույնը Երասխ գյուղում։ Երասխում քիչ մարդ է հիմա ապրում, բայց Երասխը շատ արագ դատարկվելու է, որովհետև հիմա Երասխի բնակիչների շատերը հենց այստեղ խանութներ կան եւ այլն, ի վերջո ճանապարհի վրա ապրանք են ծախում, հսկայական մայրուղի է, սա չի գործելու այլևս։ Արմաշով, Սուրենավանով, Երասխով գնացող ճանապարհը դադարելու է գործել եւ լինելու է փոքրիկ սովորական մի ճանապարհ գյուղերին սպասարկող։ Արմաշը եւս իր ավելի քան 2000 բնակիչներով արագ հայաթափվելու է, նույնը Սուրենավանը, նույնը Արարատ քաղաքը, այսինքն ահա այս հատվածից սկսած այլընտրանքային ճանապարհ է դառնալու դեպի Վեդի գնացող հատվածը, այստեղից դեպի ներքև, դեպի Երասխ տանող Արարատ քաղաք, Ավշար, Այգավան տանող հատվածը դադարելու է լինել միջպետական ճանապարհ, եւ բնականաբար, սիրելի հայրենակիցներ, շատ արագ այստեղի հարակից բնակավայրերը սկսելու են հայաթափվել աշխատանքի հետաքրքրության բացակայությունների պատճառով։ Հիմա կասեք, իհարկե, Երասխ Նախիջևան ճանապարհը կբացվի։ Սիրելի հայրենակիցներ, այդ մարդը կրկնում եմ, այս իշխանությունները մեզ բոլորիս էշի տեղ են դրել, խափելով, թե ճանապարհը կբացվի։ Ոչ մի ճանապարհ էլ չի բացվի։ Իսկ եթե անգամ բացվի, ի՞նչ է ձեզ թվում, Ադրբեջանը պիտի գա, անցնի այս ճանապարհով եւ մի հատ էլ Երասխի բնակիչներից օգտվի, հա՞։ Ինչ եք կարծում, ու դուք այդպես հեշտ ու հանգիստ այդպես սպասարկելու եք ադրբեջանցներին։
Հիմա պայմանականորեն համարենք, որ այնուամենայնիվ այս ճանապարհը փակվելուց հետո, օրինակ Այգավանի մոտ կամ, չգիտեմ, այս հատվածից, Ոսկեթափի մոտի հատվածից, այնուամենայնիվ նոր կյանքից հետո թեքվեցին, գնացինք Վեդի։ Վեդիով անցանք այս ճանապարհը, որը ի դեպ ասեմ շատ վատ ճանապարհ է, հատկապես Շաղափի մոտ։ Ահա այստեղ այս հատվածներում ինչու եմ սա նշել։ Սիրելի հայրենակիցներ, ձմռանը այստեղ երթևեկելը ուղղակի հանցագործություն է։ Որևէ մեկը, որը գիտի այս ճանապարհի վիճակը, նույնիսկ եթե լավագույն ասֆալտապատում արվի, ոչ մի ֆուր, ոչ մի բեռնատար լուրջ մեքենա այս հատվածներում չի կարող լրջորեն գնալ գալ։ Նույնքերպ ինչպես օրինակ Տաթևի ոլորաններում են բոլոր տեսակի խոշոր բեռնատարները ուղղակի անընդհատ խնդիրների առաջ կանգնում։ 2 օր առաջ ես Տաթևի ոլորաններում էի, ֆուրը, մեծ բեռնատար մեքենա շուռ էր գալիս իմ մեքենայի վրա, մի կերպ եմ այսպես կարողացել անցնել։ Բացի դրանից, Ադրբեջանը անգամ թիրախի տակ է վերցնելու այս ճանապարհը, որովհետև Տիգրանաշենի բարձունքում տեղակայելով իր զորքը, Ադրբեջանը նորից գնդակոծության տակ կարող է վերցնել և կվերցնի միանշանակ այս ճանապարհը։ Այսինքն ստացվում է Հայաստանի Հանրապետությունը Արարատի մարզը ամբողջությամբ թիրախի տակ է դնելու Ադրբեջանի կողմից։ Մեկ այլ տարբերակ կա, կարող են Նիկոլականները, Նիկոլի կողմնակիցներն ասել, որ բա ուրիշ մենք այլ ընտրանքային ճանապարհ ունենք Երևան, Սևան, Գավառ, Մարտունի, Գեղովիտ, Սուլեմայի Լեռնանցք, Սելիմի Լեռնանցք, կամ իրականում Վարդենյաց Լեռնանցք և գանք Եղեգնաձոր, այսինքն դեպի Հարավ, Սյունիք, Վայոցձոր։ Լավ, իսկ դուք երբևէ ձմռանը հետևում եք եղանակի տեսությանը, լսում եք, որ նույնիսկ մեր լավագույն տեխնիկան ձմեռվա այդ 5-6 ամիսների ընթացքում երևի 90% դեպքում փակ է Սելիմի կամ Վարդենյաց Լեռնանցքը, որովհետև այստեղ ուղակի ձմռանը ճանապարհը փակ է։ Ստացվում է, մենք զրկվելու ենք ինչպես Վեդիի մոտի այս ճանապարհի նորմալ օգտագործումից, այնպես էլ չենք կարող արդյունավետ օգտագործել Վարդենյաց Լեռնանցքը։ Ստացվում է, որ Տիգրանաշենը Ադրբեջանին հանձնելուց հետո, սիրելի հայրենակիցներ, Նիկոլը մեզ զրկելու է դեպի Եղեգնաձոր, Վայք, Ջերմուկ, Սիսիան, Գորիս, Կապան, Քաջարան, Մեղրի, այս ամբողջ ի վերջո Արցախ, եթե Արցախը մեզ մնա, իսկ ես վստահ եմ, որ Արցախը չի կարող լինել ադրբեջանական, արցախցիները ի վերջո հայի են տեսակն են, որոնք այդպես հեշտ ծնկի եկող չեն ու ծնկի եկող չեն, դեպի Իրան, այսինքն Ադրբեջանի, Թուրքիայի երազանքը հայաթափել, դատարկել եւ վերցնել Սյունիքի ու Վայոցձորի մարզերը, ընդամենը Տիգրանաշենի ահա այս հատվածի հետ է կապված։ Հիմա իհարկե կլինեն մարդիկ, կասեն Թուրքին տեղեկություն ես տալիս։ Սիրելի հայրենակիցներ, Թուրքը մեզնից ավելի շատ ինֆորմացիա ունի, որովհետև ի տարբերություն Հայաստանի շատ այսպես կոչված խելոք գլուխների, Թուրքը ունի բազում տարիների հատուկ ուղեղային կենտրոններ, վերլուծական կենտրոններ, որոնք այս ամեն ինչը լավ են հաշվարկել։ Այդ մենք է, որ ջայլամի նման գլուխներս մտցնում ենք հողի տակ ու ասում ենք չիմանանք, որ չլինի։ Ջայլամն էլ չէ, գլուխը մտցնում է հողի տակ, իրեն թվում է, որ եթե ինքը չի տեսնում որսորդներին, որսորդն էլ իրեն չի տեսնի։ Բայց մենք ջայլամ չենք, մենք հո անասուն չենք, սիրելի հայրենակիցներ, մարդ ենք, չէ՞, ուղեղ ունենք։ Եվ ի վերջո Նիկոլի այս դավաճանական այլասերման աշխատանքի, այս դավաճանության հետևանքով Տավուշի մարզում 134,000 մարդ ընկնելու է թշնամու հարվածի տակ։ Վայոց ձորի մարզի 49,000 մարդու կյանք վտանգի է ենթարկվում։ Սյունիքի 135,000 մարդու կյանք վտանգի է ենթարկվում։ Արցախի բնականաբար 120,000 մարդու կյանք։ Արարատի մարզի առնվազն Արարատ քաղաքի և դեպի ներքև այս ամբողջ հատվածի ընդհանուր առմամբ 26,000 մարդու կյանք նորից վտանգի է ենթարկվում։ Տիգրանաշեն գյուղը հայաթափվելու է և ուր են գնալու, ինչով են ապրելու այդ մարդիկ, սա ևս դառնալու է հարցականի տակ։ Ընդհանուր առմամբ
ստացվում է Հայաստանի Հանրապետության 350,000 մարդ և Արցախի Հանրապետության 120,000 մարդ, ընդհանուր առմամբ 470,000 մարդ, սիրելի հայրենակիցներ, դառնալու է Նիկոլի դավաճանության և թուրքական քաղաքականության, թուրքական գործարքի զոհը։ Պատրաստ ենք արդյոք զոհաբերել այս ամբողջը հանուն նրա, որ Նիկոլ Փաշինյանը շարունակի իր ազգակործան և դավաճանական գործը և ծառայի սատանային։ Անկեղծ ասած, այն ինչ որ դուք լսեցիք ու ձեզանից շատերի համար ուղղակի սա նորություն է կամ շատերի համար սա աղետալի այսպես շոկային վիճակ էր, ես արդեն 2 տարուց ավելի այս վիճակում եմ, շատ հաճախ գիշերները չեմ քնում, և իմ սիրելի եղբայրներ և քույրեր, այնուամենայնիվ կրկնում եմ, անգամ այն պարագայում, որ դուք ձեզանից շատերը գնացիք Նիկոլ Փաշինյանի հետևից, ընտրեցիք Նիկոլին, պաշտեցիք նրան, անգամ այն հանգամանքը հաշվի առնելով, որ ձեզանից յուրաքանչյուրի ուսերին կա այսքան կորուստների պատասխանատվություն, ես գիտեմ մեկ բան. Աստված ներում է պայքարողներին և զղջացողներին։ Աստվածաշնչում էլ կա այդ ամեն ինչը։ Ես շարունակում եմ ձեզանից յուրաքանչյուրի սխալը հասկանալով տեր լինել ձեր սխալին։ Ինչու եմ ասում տեր լինել, որովհետև մենք ի վերջո մի ազգ ենք, մենք բոլորս եղբայրներ և քույրեր ենք։ Եթե թուրքը Աստված մի արածի հասնի իր նպատակին, միայն իմ զավակը չէ, որ տուժելու է, ավելին ասեմ, մի քանի տարի հետո, 3-4 տարի հետո իմ մեծ որդին բանակ է գնալու։ Ձեզ հետ, նրանք, ովքեր խոսում են խաղաղության մասին, ձեր չափ ես էլ եմ ուզում, որ խաղաղություն լինի, և ես ստիպված չլինեմ իմ զավակին ուղարկել պատերազմ, հասկանում եք, բայց եթե Աստված չանի, պատերազմ լինի, իսկ պատերազմ կլինի, գիտեք, պատերազմ կլինի այն պայմաններում, ինչը որ այսօր Նիկոլ Փաշինյանը մեզ տանում է, պատերազմ կլինի այն դեպքում, ինչին ձգտում է հիմա Նիկոլ Փաշինյանը, դուք տեսաք, թե ինչեր է պատրաստվում հանձնել, և դրանք հանձնելու դեպքում թուրքը հարվածի տակ է դնելու Լոռու մարզի Թումանյան քաղաքը, Վանաձորը, Նոյեմբերյանը Տավուշի մարզի, Իջևանը, Գեղարքունիքի մարզի մեծ մասը, ինչու Գեղարքունիքի, որովհետև Սոտքից դեպի Եղեգնաձոր միջանցք է տրվելու Մարտունին, Վարդենիսը, իմ հայրենի լիճք գյուղը ընկնելու է թուրքի կրակի տակ, բացի դրանից, փաստացի դուք տեսաք, որ Արարատի մարզը հարավային թևը հայաթափվելու է, ի վերջո սիրելի հայրենակիցներ, այդտեղ ոմենակ Նիկոլին չսիրողները չեն, այդտեղ ապրում են նաև ձեզանից այն մարդկանցից յուրաքանչյուրը, ով թեկուզ նիկոլական է, ես որպես վիրավորանք չեմ ասում, ես որպես եղբայր եմ ասում, քո սխալներին ես տեր եմ, բայց դու անձնական պատասխանատվություն ստանձնիր, արել ես սխալը, գիտակցում ես, որ արել ես սխալը, վերկաց և ջարդիր ես սխալը, վերկաց և ասա, որ այո, արել եմ և հիմա այլևս չեմ անի ես սխալը, այո, արել եմ սխալը և շտկում եմ իմ սխալը, կարող ես ունես այդքան տղամարդկություն, որպես կին կարող ես հայ կնոջ կերպար ընդունել և ասել սխալ եմ արել, հիմա ես շտկեմ իմ սխալը, դու գիտեք, շատ լավ գիտեք, որ մարդ, որը գիտակցում է իր սխալը և չի ընդունում, ավելի վատն է, քան դավաճանը, բայց մարդ, որը գիտակցում է իր սխալը և շտկում է և ուղում է իր սխալը, փառք ու պատիվ այդ մարդում, դուք շատ ավելի մեծ բան արած կլինեք, եթե կարողանաք ինքներդ շտկել ձեր սխալը, շատ ավելի ուժեղ կլինեք այն մարդկանցից, ովքեր տարիներ շարունակ պայքարում են և ընթացքում էլ հիասթափվում են,
Այո, իմ շրջապատում կան շատ մարդիկ, ովքեր պայքարելուց արդեն հիասթափվել են։ Մարդիկ կան, որոնք մեռան, ուղղակի ինֆարկտից մեռան այս պայքարի մեջ եւ թևաթափ լինելով։ Մարդիկ կան հեռացան Հայաստանից, ուղղակի հասկանալով, որ այլևս այլ ճար չկա։ Բայց դուք, հատկապես այն մարդիկ, ովքեր Նիկոլին խապվելով եւ ընթացքում հասկանալով, որ խապվել են, բայց սրտի խորքում կարծես չես ուզում խոստովանել, որովհետև այդ բերը քո ուսին է, քո սրտին է նստած։ Ես հասկանում եմ, ես քեզ լրիվ հասկանում եմ, իմ սիրելի եղբայր եւ քույր։ Ես քեզ հասկանում եմ, բայց որպեսի քո զավակը չզոհվի, որպեսի քո տունը չքանդվի, որպեսի վաղը, երբ մեծանաս, ծերանաս եւ խավարանում լինես Աստծո առաջ, կարողանաս բաց աչքերով նայել տիրոջ աչքերի մեջ եւ ասել, որ դու ուղղել ես քո սխալը։ Ի վերջո տերունական աղոթքում հիշում ես, չէ՞, ինչ է ասում Տեր Աստված. Ներիր մեր սխալները, ներիր մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեզ պարտկեղողներին, եւ Եվ միշտ դու հնարավորություն ունես, քանի դեռ ամեն ինչ կորած չէ, շտկելու քո սխալը, ուղղելու քո սխալը։ Ես քո կողքին եմ, անձամբ ես քո կողքին եմ, եւ կռիվ եմ տալիս բոլոր նրանց հետ, ովքեր քեզ որպես Նիկոլական, որպես, չգիտեմ, մարդ, որը ես նայում եմ, ասենք, այն բնակավայրերը, որտեղով Նիկոլն անցել է, իսկ հիշում եք ժամանակին աշխարհահռչակ մտավորականներից մեկն ասում էր, այստեղով թուրքերն են անցել, այստեղ ավեր է, որտեղով Նիկոլն է անցել, ճիշտ է, բնակչությունը այսպես գոռացել է Նիկոլ, բայց ավեր է, կրակ եւ ողբերգություն։ Այդպիսի բնակավայր չկա, որ անհետ կորած կամ զոհ տված չլինի։ Հանուն այդ մարդկանց, ընկալիր, իմ սիրելի եղբայր եւ քույր, որ հանուն այդ մարդկանց պատիվը պահելու, ուղիր սխալդ եւ վերադարձիր իսկական ճանապարհին։ Ես հավատում եմ քեզ։